Միացյալ Նահագའི་ նախագահ Դոնալդ Թրամփը կրկին բարձրաձայնում է տեղական արտադրության զարգացման մասին։ Օհայո նահանգում նախագահ այցելել է ռազմական արտադրության գործարան, որը արտադրում է տանկեր եւ ռազմական մեքենաներ։ Այստեղ նախագահը ընդգծել է, որ իր վարչակազմը ջանքեր է գործադրում ամերիկյան ռազմաարդյունաբերության զարգացման եւ ֆինանսավորման մեծացման ուղղությամբ։ Սակայն այդ նույն նահանգում General Motors ընկերության գործարանի փակման արդյունքում նահանգի շատ բնակիչներ կորցրել են իրենց աշխատանքը։ Նախագահը մեղադրում է ընկերությանն այս հար նա կոչ անում General Motors-ին կամ վերաբացել գործարանը կամ վաճառել ընկերությունը։ Գործանի փակման հարցում ըստ նախագահի իրենց մեղքի բաժինն ունեն նաև արմյութները։ Թրամփի այս հռետորաբանությունը տեղական արտադրության զարգացման առումով կարող է իր կողմը քաշել աշխատาวոր դասին, սակայն փորձագետները լավatas չեն նման մտածման հարցում, ընդգծելով գլոբալ տնտեսական համակարգում արկա իրողությունները։ Այս փորձագետների մեթաղիներ մուծման համար սահմանված ցակագները բացասաբար են անդրադառնում տնտեսության վրա։ Մենք կորցնում ենք աշխատատեղեր այս ագագների արդյունքում եւ այժմ խոսում ենք ավտոմեքենաների ներկման ագագների մասին։ Այս ամեննի վերջчокը հանգեցնի գործազրկության մեծացման, ալ ոչ թե կրճատման։ 2016 թվականին Թրամփը հաղթանակ էր գրանցել Օհայո նահանգում 8% տարբերությամբ։ 2020 թվականին այս նահանգը կրկին կդառնա կարվախանձոր ընտրություններին մասնակցող տեխնացուների միջև։ Արամ Ավետիսյան Ամերիկայից այն, Վաշինգտոն։